Eka hasa yumri tiranut internetun andagel nat love mart ara. Այս հետ նագիրում է դիս սիրոյի տինգոչ է թակում։ Սկսում ենք աղջիկները կալ հավակվել պարել, թակուհիս սկսում է խանդել։ Այ աղջի, ինչ ես եգև արդանի քիտնես մրդել ու սկսում ես պարել իրատեմ է, ինչ կա, ուզում ես թուրը կալ։ Ես գիտեմ ջիգյարը իրանց։ Ջիգյարը դուտեմ։ Հապլու, բարդա։ Սիրուց մինչև սեր, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։